ձեր այս քաղաքականությամբ, իրանք եթե լինեին, շատ Անի ջան, ես Անի ջան, Անի ջան, բարև ձեզ, բարև ձեզ։ Ես ձեր հարցերին չեմ պատասխանում։ Որտեւ դուք անձնական դաշտ եք մտել, ես ձեզ չեմ թույլ։ Ես ձեզ ձեր հարցերին չեմ պատասխանում։ Շնորհակալ եմ։ Ձեր հետ, ձեր հետ, ձեր հետ։ Այլ հարցեր կան։ Մարասարի արյունալի դեպքերի համար պատասխանատու չեք, ամենաթողությունը ձեր մուրճի արդյունքը չի, մուրճ ծոծել, լավ է, մուրճ ծոծելու արդյունքը։ Նաև, նաև, Անի ջան, չեմ պատասխանում։ Մի բղավի մանշեմ խանարի։ Փաշինյանի մուրճ ծոծելու արդյունքը չի։ Անի, ուզում ես հարցազրույց, հեսա ես կգնամ, հեսա ես կգնամ, Անի ջան, հեսա ես կգնամ, Անի ջան, դու հրաժարական տալու ես դրա համար։ Անի ջան, լավ, էլի խնդրում, մի բղավի, էլի, մի բղավի, էլի խնդրում եմ, էլի։ Եկեք ետ ներքև, ես չեմ պատասխանել քո հարցին։ Պարոն Սիմոնյան, խորհրդարանի դիմաց զորք է բերվել։ Խաղաղ ցուցարարների համար Անի ջան, Անի ջան, Անի ջան, մի րոպե լսի, մի րոպե լսի։ Փարաքարում սպանության պահին։ Ուշադիր, ուշադիր։ Անի, մի րոպե լսի։ Անի, Անի, քեզ էլ պաշտպան, մի րոպե լսի։ Չեմ պատասխանել, չեմ պատասխանել։ Գործեր կան, որին վրա քրեական ուժ են կիրառել ու չեն բացահայտել։ Ժողովուրդ ջան, նորմալ մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե սուս մնամ։ Ինչի՞ սենց ажիոտաժ սկսել։ Հիմա դուք, հիմա դուք, նույն բան, սուս մնամ։ Չէ, որ ասում, դուք ուզում եք խոսել, դուք ուզում եք խոսել, դիտարկում եք, լսեք, լսեք, լսեք։ Ես ձեր բոլորի, ես ձեր բոլորի, ես ձեր բոլորի հարցերին պատասխանեցի։ Նարեկ ջան, էլ չեմ էլ չեմ դիմանում։ Ասես, ես չեմ կարող աշխատեմ աղմուկի շրջանակում։ Մարդը աղմուկ է անում։ Ես աղմուկի շրջանակներում, աղմուկի շրջանակներում չեմ կարող։ Դիտարկում եմ անում։ Էլի կգամ, ինքս տեղ չի լինի։ Ես տեղ եմ լինելու։ Ինքը այսօր Ես տեղ եմ լինելու, եթե չեմ հարցերին չեմ պատասխանում։ Դու տեղ չես լինելու։ Այսինքն խորհուրդ Նույնիսկ ես տեղ միշտ չեմ լինելու, հարգելի ես։ Զրկելու եք, հավատարմագրից զրկելու եք։ Ես ունեմ վստահ մի ասա, վստահ մի ասա։ Ես ուզում եմ գիտես, որ որպես լրագրող մտածում ես, որ դու քո ձայնը մտցնում ես այդ մութի մեջ։ Բայց հասկանում ես, բայց հասկանում ես, որ դա քո ասածներն է։ Դու անընդհատ կարող ես շո բաներ ասել։ Ասում եմ, արդյոք դա Փաշինյանի մուրճ ճոճելու հետևանքը չի։ Պարոն Սիմոնյան, պարոն Սիմոնյան, ես լրագրող եմ, ինձանից մի վախեցեք, ժողովրդի ցասումից, ժողովրդի ցասումից վախեցեք։ Դու լրագրողական կրթություն ունես։ Կրթություն ունեմ։ Որտեղ ես ավարտել, ասես։ Երևանի պետական համալսարան։ Որ ֆակուլտետ, հասկացա։ Ժուրնալիստիկա։ Այո, ապրես։ Ուրեմն լրագրող ես։ Ուրեմն լրագրող ես։ Ես իրավաբանական եմ Երբ որ ես լրագրություն էի անում քաղաքական դաշտում, դուք բոլորովին այլ տեսակետներ էիք հայտնում, լրագրողը իրան հենց այսպես է պահում, հանրությանը հուզող հարցերն են փոխանցում։